Հարգելի գործընկերներ, չեմ կարող չնշել, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված որոշ շրջանակ կամա թե ակամա անում է գործողություններ եւ քայլեր, որոնք սպառնալիք են ստեղծում Հայաստանի ազգային անվտանգության համար, հայտարարում են ինչ որ վտարանդի կառավարությունների եւ այլնի մասին։ Ես ուզում եմ շատ հստակ հայտարարել, որպեսզի բոլորի համար պարզ լինի, որ Հայաստանի Հանրապետությունում կա մի կառավարություն եւ այդ կառավարությունը նստած է այս դահլիճում։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս այս ուղերձը շատ հստակ արձանագրենք եւ անհրաժեշտության դեպքում պետք է արվեն նաեւ համապատասխան քայլեր եւ ձեռնարկվեն համապատասխան միջոցներ, որպեսզի նաեւ արտաքին ուժերը որոշ շրջանակների Հայաստանի անվտանգության համար սպառնալիք ստեղծելու համար չօգտագործեն։ Էլ այն մասում կամա թե ակամա դա ուրիշ հարց է, բայց հարց է, որը պետք է նաև պատասխան ստանա։ Ես այսօր պատրաստ չեմ եզրակացություններ անել այդ թեմայով, բայց եթե ուզում եմ հստակ հայտարարել, որ Հայաստանի Հանրապետությունում, բացի Հայաստանի Հանրապետության կառավարությունից, որևէ այլ կառավարություն չի կարող գոյություն ունենալ։ Եթե որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում իրեն նույնականացնում է որպես կառավարություն, դա Հայաստանի ազգային անվտանգության խնդիր է, եւ հույս ունեմ, որ այդ խնդրի գոյությունը չի նշանակի, որ մեր մարմինները իրենց աշխատանքներում թերացել են։ Ես ուզում եմ այս ուղերձը հստակ լինի բոլորի համար, եւ սա ուղղակի հայտարարություն չի, որը պարզապես հնչում է բարձրախոսից։ Սա հստակ արձանագրում է, եւ այդ արձանագրումը պետք է արտահայտվի իրական կյանքում։ Ուզում եմ սա բոլորիս համար հասկանալի լինի։ Նրանք, ովքեր այդ ուղերձներով հանդես են գալիս, իրենք այդ պատասխանատվությամբ հանդես գալու հնարավորությունը ունեցել են, եւ տեսել ենք, թե ինչ են արել այդ հնարավորության հետ։ Կրկին ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում, բացի Հայաստանի Հանրապետության կառավարությունից, որևէ այլ կառավարություն չկա, չի եղել եւ չի կարող լինել ընդհանրապես։ Ասենք ամեն մեկը գնան, բան մի բնակարան վարձեն, ասեն մենք ու ցուցանակը կպցնեն, ասեն մենք այսինչի կառավարությունն ենք։ Կներեք, բայց էլի պետության նկատմամբ նման գործողությունները, որոնք արդեն զուտ հարգալից անհարգալիցի գիծը անցնում են եւ այդ տրամաբանությունն են ստանում, չեն կարող անարձագանք մնալ Հայաստանի Հանրապետության կողմից։ Եվ ուզում եմ, որ մենք այսօր արձանագրենք։ Վերադառնալով քննարկող հարցին, առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։